2 ամսով կալանավորվել է փաստաբան «Մեր ձևով» շարժման անդամ Ռուբեն Մխիթարյանը։ Տեղեկությունը հայտնում է «Մեր ձևով» շարժման մամուլի ծառայությունը։ Որոշումը կայացրել է Շիրակի մարզի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանը դատավոր Վարսենիկ Մելքոնյանի նախագահությամբ։ Նույն դատարանը 2 ամսով կալանավորելու որոշում է կայացրել նաև Գյումրու ավագանու անդամ Գևորգ Ղուկասյանի համար, որը Գյումրու կալանավորված համայնքապետի Վարդան Ղուկասյանի եղբոր թոռն է։ Ավելի վաղ Քննչական կոմիտեից հայտնել էին, որ Գյումրիում տեղի ունեցած անկարգությունների մասնակից 19 անձի նկատմամբ կալանքը որպես խափանման միջոց կիրառելու վերաբերյալ միջնորդություն է ներկայացվել դատարան։ Գյումրու համայնքապետարանի մոտ հոկտեմբերի 20-ին տեղի ունեցած իրադարձությունների հետևանքով 37 անձ է ձերբակալվել, որոնցից 29-ի նկատմամբ հանրային քրեական հետապնդում է հարուցվել զանգվածային անկարգություններին մասնակցելու, պաշտոնատար անձի օրինական, ծառայողական կամ քաղաքական գործունեությանը միջամտելու և արդարադատության իրականացմանը կամ գործի քննությանը միջամտելու հոդվածով։ Հիշեցնենք, հոկտեմբերի 20-ին ուժայինները ներխուժել էին Գյումրու քաղաքապետարան և բերման ենթարկել համայնքապետ Վարդան Ղուկասյանին։ Հոկտեմբերի 21-ի առավոտյան Վարդան Ղուկասյանը 2 ամսով կալանավորվեց։